Ողջունում եմ բոլորին, այսօրվա մեր վեբինարի թեման է լինելու Project Scope Management-ը։ Կփորձենք ընթացքում խոսել Project Scope Management-ի հիմնական կոնցեպտների, պրոցեսների մասին, որոնք վեցն են։ Կփորձենք հասկանալ, թե ինչ պետք է ներառված լինի scope-ի մեջ, ինչը ոչ, եւ ինչու ենք այս թեման ընտրել, որովհետև ինքը բավականին բարդ, միևնույն ժամանակ թվում է, կարող է թվալ, որ բարդ, բայց բարդ թեմա է եւ հիմքն է project management-ի։ Հիմա ուղղակի խոսելու համար բուն թեմայից կփորձենք մի 2 րոպե սպասել, մինչև բոլորը կմիանան մեզ եւ արդեն սկսենք խոսել scope management-ի այն թեմաներից, որոնք որ նախատեսել ենք այսօրվա վեբինարի ընթացքում։ Մինչ այդ նշեմ, որ սա project management-ի առաջին վեբինարն է։ Կփորձենք հետագայում էլի շատ վեբինարներ անել այլ knowledge area-ների, process-ների եւ project management-ին առնչվող այլ թեմաների շուրջ։ Սկսենք scope-ից, այսօրվա վեբինարը ավարտենք եւ արդեն կարծում եմ շարունակական կլինի։ Վեբինարը ավարտելուց հետո հետաքրքիր է տեսնել ձեր կարծիքները վեբինարի մասին, այդտեղ մեկնաբանությունների դաշտում կարող եք թողնել ձեր կարծիքները, մեկնաբանությունները, շնորհակալ կլինեմ։ Այսպես երևի թե սկսենք Project Scope Management-ին միջև անդրադառնալ, նշեմ, որ Project Management PMP Certification Exam Preparation կուրս ունենք BDG-ում, Business Development Group-ում, արդեն դուք այս վեբինարը տեսնելով նաև մոտավոր պատկերացում կկազմեք, թե ինչպիսին են լինում Project Management-ի Exam Preparation կուրսի դասերը, մոտավոր պատկերացում, իհարկե մի փոքր ոչ ինտերակտիվ կլինի այս վեբինարը, ինտերակտիվությունը մի փոքր ավելի քիչ կլինի, բայց դասերի ընթացքում այդ բացը փորձում ենք լրացնել։ Լավ, ինչի մասին ենք այսօր խոսելու, key concepts of scope management, հա լեզվի մասին էլ մոռացա նշեմ, անպայման նշեմ, քանի որ project management-ի թեմաները հիմնականում անգլերեն են եւ հենց PMP certificate-ի տեստը նույնպես անգլերենով է, կփորձենք definition-ները եւ այն հիմնական բառերը, keyword-երը, այսպես ասած, որոնք որ project management-ում կան, նշել անգլերենով, բայց ես կփորձեմ ներկայացնել հայերենով վեբինարի նյութը, որովհետեւ կարծում ենք դա ավելի արդյունավետ կլինի, քան որ անգլերենով ներկայացնենք, բայց հիմնականում այդ բառերը, որոնք շատ են օգտագործվում քննության եւ ընդհանրապես project management-ում, քննության ընթացքում եւ project management-ի ոլորտում, դրանք անգլերեն definition-ները կասեմ, ով մոտ է թեմային ծանոթ է, հասկանալի կլինի, ով չէ, ստանդարտում դրանք բացատրությունները գրված են եւ ես ինքս էլ վեբինարի ընթացքում կփորձեմ ներկայացնել։ Այսպես, scope management-ի հիմնական հասկացություններին ենք անդրադառնալու, նրա input-output-ներին, ինչպես գիտենք, project management-ում բոլոր process-ների համար նախատեսված են input-ներ, output-ներ եւ tool եւ տեխնիկներ։ Input-ների եւ output-ների արդյունքում ստացվում են հիմնական deliverables-ները, այն output-ները, որոնք որ հետագայում այլ process-ներում input-ներ են կամ այլ process-ի output-ը այստեղ կարող է input լինել։ Խոսելու ենք պրոյեկտի եւ product-ի scope-ի մասին, դրանց տարբերությունների մասին, VBS-ի մասին, work breakdown structure-ը, իհարկե work breakdown structure-ի վերաբերյալ ավելի լավ խորը պատկերացում ստանալու համար մեր տրեյնինգների ժամանակ մենք փորձում ենք VBS ինքներս կառուցել որևէ case-ի մի քանի case-երի հիման վրա, բայց այստեղ կփորձենք տենց հիմնական նկարագիրը տալ, scope baseline-ից ենք խոսում եւ կարեւոր tool-երի եւ տեխնիկաների մասին, որոնք կիրառվում են scope management-ում։ Այսպես հիմա դուք տեսնում եք scope management-ի 6 process-ները, որոնք որ
այլ process-ների հետ կապի մեջ են եւ ինչպես նշեցի, մեկ այլ process-ում input-ը կարող է output-ը ներողություն կարող է input լինել մեկ այլ process-ում եւ մյուս բոլոր knowledge area-ների եւ process group-ների հատմանկետերում ստեղծվող process-ները այստեղ կարող են input լինել։ Ուրեմն նախ ներկայացնենք ինչ է project scope management-ը։ Project scope management-ի հիմնական նպատակն այն է, որպեսզի project-ի թիմը կարողանա հասկանալ այն ամբողջ գործը, որը որ պետք է ներառված լինի պրոյեկտը իրականացնելու համար, scope-ի շրջանակներում հիմնական գործը, որ պետք է արվի, որն է, եւ հասկանալ, թե այն գործը, որը որ չպետք է ներառված լինի պրոյեկտի ընթացքում, դա որն է։ Այսինքն այն ամբողջ գործը, որը որ պետք է արվի եւ որ գործը որ չպետք է արվի, scope management-ի հիմնական այսպես մեկ նախադասությամբ նկարագրվող իմաստը դա է։ Scope management-ը հիմնականում տարբերում ենք այսպես ասած երկու տիպի՝ product եւ project scope։ Կարելի այսպես նկարագիր ասել, որ project scope-ը իր մեջ ներառում է product scope-ը, բայց միջ այդ խոսենք plan scope management-ի collect requirements, define scope, create VBS, validate scope եւ control scope process-ների կարճ նկարագիրները տամ, հետո ավելի մանրամասն կանդրադառնամ։ Plan scope management-ը իրենից ներկայացնում է այն process-ը, ինչպես պետք է պրոյեկտի ընթացքում ստանալ scope management scope-ը ստանալ եւ ինչպես այն պետք է validate արվի եւ control արվի։ Այսինքն բոլոր նկարագիրը, թե սկզբից մինչեւ վերջ պրոյեկտի ընթացքում scope-ը ինչպես պետք է կառավարվի, նկարագրվում է scope management plan-ում, որը plan scope management-ի հիմնական output-ն է։ Այն ինտեգրվում է project management plan-ի հետ, ինչպես բոլոր մյուս management plan-ները։ Եվ հաջորդը collect requirements process-ը իրենից ներկայացնում է stakeholder-ների կարիքների բացահայտման գործընթացը, այսինքն collect requirements շատ կարևոր process է, որովհետև ինչքան լավ է պրոյեկտի ընթացքում բացահայտվում բոլոր stakeholder-ների սպասելիքները, կարիքները պրոյեկտից, հետագայում ավելի հեշտ կառավարելի է դառնում պրոյեկտը եւ արդյունքում մենք deliverable-ներ արդյունք ենք ստանում ավելի որակով, ավելի մեր stakeholder-ներին, շահառուներին ցանկալի product ենք ստանում, քան մենք կարող ենք ստանալ, եթե մեր stakeholder-ների կարիքները վատ բացահայտած լինեն, շատ կարևոր process է։ Define scope-ը այս process-ի ընթացքում արդեն նկարագրվում է պրոյեկտի կամ product-ի մանրամասն նկարագրված scope-ը։ Մենք արդյունքում ունենում ենք նկարագրված հստակ scope, create VBS-ը, որ իրենից ներկայացնում է ամբողջ պրոյեկտի work-ը, գործը, բաժանում ենք work package-ների եւ դրանց ընդհանրական գումարը պետք է ստացվի մեր ամբողջ scope-ը, այն գործը, որ պետք է արվի։ Validate scope-ը, որը որ ֆորմալ հաստատում է պրոյեկտի արդյունքը, deliverable-ը, եւ control scope-ը, որը որ track է անում, control է անում ընթացքում, scope management plan-ի նկատմամբ մեր ընթացիկ execution process group-ի ընթացքում կատարվելիք գործը եւ համեմատում ենք scope baseline-ի, scope management plan-ի հետ, տեսնում ենք արդյոք ինչ շեղումներ կան, համապատասխան է գնում եւ այլն։ Այս process-ները բոլորը ինտերակտիվ են, այսինքն խառը փուլերում են իրականացվում, բայց նշեմ, որ առաջին 4-ը, որ դուք ձեր էկրանին տեսնում եք plan scope management, collect requirement, define scope, create VBS, դրանք բոլորը planning են, եւ validate scope, control scope, controlling process-ներ են։ Ընդհանուր պատկերը այսպիսին է, թե ինչ input-ներ, output-ներ կան, բայց սրա մասով չմանրանանք, քանի որ հետագայում բոլոր process-ների մասով ավելի մանրամասն խոսելու ենք։ Նախ միջև product to project scope-ին անցնելը, scope-ը ինչու է շատ կարևոր։ Նախ եթե project management-ին այդքան ծանոթ չեն կամ այլ ոլորտներում scope
definition-ին, այսպես ասած, բառին ծանոթ չեն, մի փոքր անհասկանալի է սկզբից թվում, թե սա ինչ է ուզում, ինչ է իրենից ներկայացնում եւ ինչու է պետք scope management իրականացնել, ավելորդ շատերը կարծում են ինչու ավելորդ ժամանակ ծախսել, բայց սա բնավ ավելորդ ժամանակ չէ, շատ հիմնական basic knowledge area է project management-ի ոլորտում եւ scope management-ը կարելի է ասել մի ընդհանուր մի նախադասությամբ նկարագրել, որ գծում է պրոյեկտի սահմանները, որ այս սահմանից դուրս արդեն մեր անելիքները վերջանում են եւ այդ սահմանից դուրս գործ այլևս կարիք չկա անելու։ Տարբերում ենք product scope եւ project scope։ Product scope-ի definition-ը the features and functions that characterize a product, service or result։ Ինչ է իրենից ներկայացնում։ Այն հատկությունները եւ ֆունկցիաները, որոնք որ product-ին վերաբերում են կամ service-ին արդյունքին, որին մենք ստանալու ենք product-ի ստեղծման արդյունքում։ Եվ project scope-ը դա այն գործն է, որ արվում է այդ արդյունքը ստանալու համար the work performed to deliver a product, service or result with the specified features and functions։ Ինչով է տարբերվում project scope-ը այն գործն է, որ պետք է արվի արդյունքներին հասնելու համար, իսկ product scope-ը դա այն product-ի արդյունքի, մեր վերջնական ստացվող արդյունքի նկարագիրն է, ֆունկցիաներն են, որոնք որ պետք է այն ունենան։ Project management-ում PMBOK ստանդարտում 6-րդ edition-ում որոշակի ձևով նկարագրված է տրադիցիոն եւ agile, predictive եւ adaptive life cycle-ներում ինչպիսի մոտեցում կա scope management-ի։ Հիմնական տարբերությունները նրանք են, որ adaptive-ում ավելի հաճախ է scope-ը փոփոխվում, agile-ում եւ ամեն iteration-ից առաջ scope-ը նոր define է արվում, անդադ planning է արվում, իսկ տրադիցիոնի ժամանակ մեկ անգամ է սահմանվում եւ ցանկացած change կամ փոփոխություն scope management planning կամ scope-ին արվում է integrated change control process-ի change-երի, formal change-երի կատարման եւ հաստատման արդյունքում։ Հիմա փորձենք հաջորդ slide-ով տեսնել agile-ի ու predictive-ի հիմնական տարբերությունները։ Agile-ում, ինչպես տեսնում եք առաջին պատկերից, ամբողջ պրոյեկտի ընթացքում ամեն iteration-ից առաջ scope-ը նոր որոշվում է։ Այսինքն մենք define ենք անում նոր scope կամ scope-ը փոփոխության է ենթարկվում առանց այդ formal փոփոխության process-ների։ Եթե նայենք predictive-ին հաջորդը, scope definition արվում է սկզբում beginning, որ տեսնում եք, թե scope definition է արվում։ Եվ ընթացքում եթե փոփոխություն պետք է արվի scope baseline-ում, արվում է integrative change control-ի միջոցով, այսինքն ստանդարտ change-երի ներկայացման, հաստատման միջոցով։ Այնտեղ արդեն change control board-ը կհաստատի, թե այլ մարդ կամ մարմին էական չէ, բայց հաստատման միջոցով։ Իսկ agile-ում դա ավելի flexible է արված, ճկուն է եւ ամեն iteration-ից առաջ, եթե պետք է որ scope-ը հիմնովին փոփոխվի, ուրեմն պետք է որ scope-ը հիմնովին փոփոխվի։ Կարևոր հատկություն, որ անհրաժեշտ է նշել, validate scope-ն ու control scope-ը այս process-ում անդադ կրկնվում են, իսկ collect requirements, define scope ու create VBS-ը դրանք ավելի շատ predictive-ին, validate-ն ու control-ը agile-ում անընդհատ ամեն iteration-ից հետո կրկնվում են։ Անցանք առաջ խոսենք 6-րդ edition-ում տրենդների եւ նոր ձեռքբերված պրակտիկայի վերաբերյալ, որը որ շատ առանձնացվում է եւ 6-րդ edition-ը ավելի սրանց կարևորություն է տալիս։ Այսինքն առաջինը, որ նշվում է, դա սահմանել խնդիրներն ու բացահայտել բիզնես կարիքները, այսինքն սա ավելի շատ մոտեցնում են scope-ի definition-ը, scope-ի բացահայտման, scope-ի նկարագրման process-ում կարևորում են, որ պետք է խնդիրները սահմանվեն եւ բիզնեսի կարիքները բացահայտվեն, այսինքն հենց սա գալիս է agile-ի հիմնական
այսպես ասած իր հատկությունից, որ customer oriented է գործը արվում, այսինքն անդադ բացահայտվում են բիզնեսի կարիքները եւ եթե անհրաժեշտություն կա, փոփոխություն է արվում սկոպում։ Իսկ տրադիցիոնը ավելի տրադիցիոն մոտեցում էր այս պարագայում ցուցաբերում, այսպես ասած, ասում էր, որ սկոպը պետք է սկզբում որոշվի եւ հետագայում փոփոխությունները պետք է ֆորմալ change-երի միջոցով արվի։ Պետք է կարիքները բացահայտեն եւ դրանց բավարարման լուծումներ առաջարկվեն, այսինքն նախորդ կետում նշված կարիքները նաև պետք է ուղղությունները որոշակի բացահայտվեն ու դրանց բավարարման մոտեցումներ առաջարկվեն project team-ի կողմից շահառուների կարիքները, այսինքն stakeholder-ների կողմից ներկայացված բոլոր կարիքները պետք է հաստատվի եւ պետք է դրանք պրոյեկտի նպատակներին սպասարկեն, այսպես ասած, պետք է բխեն պրոյեկտի նպատակներից եւ պրոյեկտի արդյունքները ստանալու հաջող իրականացման համար անհրաժեշտ է աջակցություն project team-ի եւ սա իրականացվում է project team-ի եւ շահառուների հետ համագործակցության միջոցով եւ այսպես ընդհանուր նկարագիր այսպես scope management-ի խոսեցինք, հիմա փորձենք անդրադառնալ scope management-ի առաջին process-ին, plan scope management-ը Ինչպես բոլորդ գիտեք, ով ծանոթ է project management թեմային, բոլոր knowledge area-ները իրենց planning-ն են անում, ինչ անցնել է մյուս process-ներով եւ այդ plan-ները, ինչպես դուք տեսնում եք, որպես output scope management plan ու requirement management plan-ները, scope management plan-ը subsidiary management plan-ը համարվում project management plan-ի եւ այն համաձուլվում է, այսպես ասած, ինտեգրվում է project management plan-ում եւ requirement management plan-ը, որը նույնպես կոմպոնենտ է project management plan-ի, դա նույնպես ինտեգրվում է project management plan-ում եւ նրա մի մասն է, այսպես ասած, կազմում։ Ուրեմն plan scope management-ի ժամանակ input-ներին եթե անդրադառնանք, project charter-ի ուսումնասիրությունից է սկսվում, ինչը դա իրենից ներկայացնում Այստեղ project charter-ում առկա է այն տեղեկատվությունը, որը որ անհրաժեշտ պետք է վերլուծել, այսինքն high level scope-ը, high level project description-ը առկա է project charter-ում եւ մենք վերլուծելու համար, հասկանալու համար թե մեր պրոյեկտի սահմանները որոնք են, scope-ը մեր պրոյեկտի define անելու համար, նախ պետք է վերլուծենք project charter-ը քանի որ այն հաստատված իր մեջ ներառում է high level description of scope Հաջորդը project management plan-ն է, որպես input, սա անհրաժեշտ է scope management plan-ը ներողություն ինտեգրացնելու համար եւ նշում է PMBOK ստանդարտում, որ project management plan-ի հետ միասին ստեղ հիմնական առանձնացրած management plan-ները, որոնք են input են լինում այն management plan-ները, որոնք այդ փուլում, project-ի իրականացման այդ փուլում արդեն հայտնի են, հաստատված են։ Կուզենայի անդրադառնալ enterprise environmental factors եւ organizational process asset-ներին։ Սրանք գրեթե բոլոր process-ներում input են։ Ուղղակի այստեղ անհրաժեշտ է հիշել, որ scope management-ում հիմնականում հաշվի են առնվում կազմակերպական կուլտուրան, ներողություն, ենթակառուցվածքները, թիմի, պրոյեկտի staff-ի եւ ոչ միայն պրոյեկտի staff-ի, այլ այն կազմակերպությունում, որտեղ որ պրոյեկտը գործում է, շրջակա staff-ի, կազմակերպության staff-ի առանձնահատկությունները եւ դրանց կառավարումը եւ շուկայական պայմանները։ Իսկ organizational processes-ից կառանձնացնեմ քաղաքականությունները եւ ընթացակարգերը, որոնք ինչ-որ կերպ կարող են առնչվել scope-ին, եւ իհարկե historical information եւ lessons learned, սա շատ կարեւոր է, PMBOK-ը միշտ առանձնացնում է բոլոր process-ներում, որ անհրաժեշտ է lessons learned ունենալ եւ այն repository, այսպես ասած, ունենալ lessons learned-ի, որ նախորդ պրոյեկտների արած սխալները նոր պրոյեկտներում չկիրառվեն։ Միգուցե scope-ին առնչվող ինչ-որ թեմա հետաքրքրող մասեր կարող են լինել, որոնք հետագայում կարող ես բացառել ներկայիս պրոյեկտի մեջ եւ նախկինի կատարած սխալները նորից չկրկնել։ Tool-երից կառանձնացնենք expert judgment-ը,
որը որ իրենից ներկայացնում է մի process, որի ընթացքում տվյալ ոլորտում մասնագիտացած մարդիկ կամ մարդկանց խումբ գալիս է եւ քննարկման է նստում, այսպես ասած կլոր սեղանի շուրջ է նստում շահառուների հետ, որպեսզի հասկանա պրոյեկտի սկոպի սահմանները գծի, իսկ ոլորտում մասնագետներ կարող են նկարագրել այսպես, որ նրանք նույնատիպ պրոյեկտներում են նախկինում մասնակցել, տվյալ ոլորտի վերաբերյալ որոշակի խորը գիտելիքներ ունեն, օրինակ եթե IT պրոյեկտ ենք անում, IT պրոյեկտում ինչ որ տվյալ պրոյեկտին առնչվող ոլորտում մասնագետ են եւ կարող են իրենց գիտելիքներով կիսվել։ Data analysis-ը, այստեղ alternatives analysis-ն է առանձնացնում, նաեւ ասեմ, որ document analysis էլ կա։ Այստեղ առանձնացնում է alternatives analysis, որ այլընտրանքների միջոցով գալիս ենք պրոյեկտի սկոպի որոշմանը եւ միտինգներ, որոնք որ շատ հաճախակի հանդիպող tool ու տեխնիկ է, եթե կարդացրեք ստանդարտը, շատ կհանդիպեք, ինչը որ ավելի agile-ում խրախուսվում է, որ միտինգների միջոցով պետք է անդադ բացահայտվեն stakeholder-ների, շահառուների կարիքները։ Երկու կարևոր output ենք ստանում plan scope management process-ից, դա scope management plan-ն է, ինչպես ասեցի, որ ինտեգրվում է project management plan-ի եւ requirements management plan-ը, որը որ նկարագրում է, թե շահառուների կարիքները ինչպես պետք է բացահայտվեն, դրանք ինչպես պետք է կառավարվեն պրոյեկտի ընթացքում եւ սա baseline է, որին որ հետևում ենք պրոյեկտի ընթացքում, եթե առնչվում ենք պրոյեկտի շահառուների կարիքներին, նրանց կողմից ներկայացված պահանջմունքներին։ Անցնենք առաջ, հաջորդ process-ը collect requirement process-ն է, որը որ իրենից ներկայացվում է փաստաթղթավորված կառավարել պրոյեկտի շահառուների պահանջներն ու նրանց կանխատեսումները, այսպես ասած, սպասելիքները պրոյեկտի վերաբերյալ։ Սա շատ կարևոր process է, որովհետև ինչպես սկզբում նշեցի վեբինարի, եթե մենք լավ ենք բացահայտում պրոյեկտի շահառուների կարիքները, մենք ընթացքում կարելի է ասել ավելի թեթև գործ ենք ունենում, քան եթե մենք վատ բացահայտենք եւ հետագայում պրոյեկտի ընթացքում փոփոխություններ անընդհատ կարիք լինի անելու, չբավարարենք նրանց կարիքները եւ արդյունքում անընդհատ փոփոխություններ կլինեն եւ վերջիվերջո հնարավոր է որ պրոյեկտի արդյունքը ամբողջությամբ չբավարարի մեր stakeholder-ների պահանջներին։ Ինչպես տեսնում եք, tool-երը ու տեխնիկները այստեղ շատ են, input-ներն էլ են շատ, բայց tool-երն ու տեխնիկները այստեղ ինչու են շատ, որովհետեւ PMBOK-ը մի շարք մեթոդներ է առաջարկում, ինչպես բացահայտել պրոյեկտի շահառուների կարիքները եւ թյուր կարծիք կա, որ երբեմն հարց են տալիս, ասում են բոլորը պետք է կիրառվի, եթե բոլորը արդյունավետ է որ պետք է կիրառվի, այո պետք է կիրառվի, բայց ստեղից ընդհանրապես մի քանի տեխնիկի կոմբինացիայի միջոցով հնարավոր է ելի մեր ցանկալի արդյունքին հասնել։ Այսինքն հասկացանք, որ մեր պրոյեկտի հաջողությունը ուղիղ կախված է, թե մենք ինչպես ենք շահառուների կարիքները բացահայտում եւ ինչքանով են նրանք ակտիվ ներգրավված պրոյեկտի մեջ, այսինքն նրանց անդադ պետք է ակտիվ ներգրավել եւ նրանց կարիքները պրոյեկտի ամբողջ ընթացքում բացահայտել։ Երկու կարևոր output, requirements documentation and requirements traceability matrix, դրանց մասին կխոսենք մատրիցան նաև մենք հաջորդ սլայդերում կտեսնենք։ Այսպես անդրադառնանք tool-երին, ինչպես ասեցինք, tool-երը շատ են այստեղ, բայց փորձենք միայն դրանցից յուրաքանչյուրին անդրադառնալ։ Expert judgment-ի մասին խոսեցինք, data gathering techniques, այսինքն իրենից ներկայացնում է տվյալների հավաքագրման մի գործընթաց, process, որի արդյունքում մենք մեր շահառուներից քաշում ենք, վերցնում ենք, այսպես ասած, այն տեղեկատվությունը, ինչ որ մեզ անհրաժեշտ է, այն տեղեկատվությունը, այն նրանց սպասելիքները, նրանց պատկերացմամբ սահմանափակումները, պրոյեկտի վերաբերյալ ենթադրությունները, կարիքները, որոնք որ նրանք սպասումներ ունեն։ Ամբողջ ինչքան շատ բացահայտենք, այնքան պրոյեկտը ավելի հաջող կլինի։
Brainstorming-ը երևի հաճախ է հանդիպում կառավարման ոլորտին մոտ մարդիկ կամ չգիտեմ աշխատանքային պայմաններում շատ է հանդիպում brainstorming-ը դա մարդկանց խումբ է, որոնք որ քննարկում են եւ իրենց գիտելիքները, իրենց տեսակետները share անելու, կիսելու միջոցով կիսվում են այդ քննարկման ընթացքում գտնող մյուս մարդկանց հետ եւ փորձում են ինչպես ասում են idea-ից idea է ստեղծվում եւ ավելի լավ գաղափարների են հասնում հաջորդը focus group-ն է focus group-ը դա էլի որոշակի մարդկանց խումբ է որտեղ որ անպայման պրոյեկտի թիմի ներկայացուցիչներն են եւ մեր շահառուները, ումից որ այդ տեղեկատվությունը պետք է ձեռք բերենք մենք ստանանք եւ որակավորված անձանցից, ովքեր որ այդ գիտելիքները պետք է տեխնիկաների միջոցով իրենցից քաշեն, ձեռք բերեն, այսպես ասած եւ հատուկ պատրաստված մոդերատոր է լինում, որ կառավարում է խումբը, իրենց գիտելիքները կիսվելու միջոցով share է լինում, գիտելիքից գիտելիք է ծնվում եւ գրանցվում են բոլոր այն ենթադրությունները, այն սպասելիքները, որոնք շահառուները ունեն պրոյեկտից, այսպես ասած Սրանք կարող են հարցազրույցների միջոցով լինել, կարող են լինել քննարկման միջոցով, որքան որ դա կգտնի էֆեկտիվ, ինչքանով որ արդյունքը մեծ կլինի եւ կբավարարի տվյալ պրոյեկտին։ Դա focus group-ները, ինտերվյուի մասին խոսենք, ինտերվյուն դե երևի թե շատ է ծանոթել լրատվամիջոցներից, որ երկու անձանց միջև քննարկումն է, երբ որ մի կողմը հարցեր է ներկայացնում, իսկ մյուս կողմը փորձում է պատասխանել այդ հարցերին, տարբեր միջոցներով կարող են իրականացվել ինտերվյուները, ընդհանուր միջև դեմ արդեմ քննարկման հարց-պատասխանի միջոցով։ Questionnaires and service, սրանք կիրառվում են, սրանք նույնպես հարցերի միջոցով պատասխաններ ձեռք բերելու process է, բայց սա ավելի շատ կիրառվում է այն ժամանակ, երբ որ մենք տարբերակված լսարան ունենք եւ կամ նրանք մի տեղում տեղակայված չեն, ապրում են տարբեր երկրներում եւ կամ այն ժամանակ, երբ որ լսարանի ծավալը մեծ է, այսինքն եթե մենք ունենք չգիտեմ, շատ մեծ քանակի շուրջ 100 շահառուներ, մեզ համար ավելի լավ տարբերակ կլինի, էֆեկտիվ կլինի questionnaires and surveys տարբերակը, երբ որ մենք հարցերը ուղարկենք, իրենք կպատասխանեն եւ մենք դրանք հետո կվերուցենք, կհավաքագրենք եւ benchmarking-ը նույնպես կառավարման ոլորտից ծանոթ տերմին է, ինչը իրենից ներկայացնում է, որ որոշակի մեր պրոյեկտում product, process կամ պրակտիկան մենք համեմատում ենք, այսինքն համեմատման օբյեկտ ենք վերցնում այլ այսպես ասած լավ կազմակերպության, այլ ավելի հաջողված պրոյեկտի, product, process, practice, որը որ համեմատում ենք մեր նույնանման պրոդուկտի կամ եւ այլնի հետ եւ փորձում ենք գտնել մեր թերությունները, մեր թերացումները, մեր բացթողումները եւ այլն։ Benchmarking-ը ավելի լավ կետի հետ քո ունեցածը համեմատելու process-ն է։ Գոյություն ունեն Միջև decision making-ի իրանցները գոյություն ունի նաև, ինչպես ասացի, data analysis, որը document analysis-ի եւ alternatives analysis-ի միջոցով է իրականացվում։ Կուզենայի նաև document analysis-ին անդրադառնալ։ Collect requirement process-ը նաև ենթադրում է document analysis, որը որ ենթադրում է, որ դու պետք է ուսումնասիրես առկա համաձայնագրերը, business պլանները, ներկայիս process-ի հետ կապված բոլոր հոսքագրերը եւ այլն, խնդիրները, որոնք որ կառնչվեն այս պրոյեկտի հետ, սա իրենից ենթադրում է, որ պետք է հետ գնաս, այսինքն lessons learned, historical information-ում առկա կամ այդ պրոյեկտում արդեն առկա փաստաթղթերը ուսումնասիրելու միջոցով եւ այդտեղից դուրս հանես այն սպասելիքները, որոնք որ քո շահառուները կարող են ունենալ։ Անցնենք decision making-ին, ինչպես հասկացա data gathering-ը, ինչպես հասկացաք, data gathering-ը
իրենից ներկայացնում է ինֆորմացիայի հավաքագրում, բայց ինչ է decision making-ը, այդ ինֆորմացիայի հավաքագրման արդյունքում, երբ օրինակ brainstorming է լինում, շահառուներից հավաքում ենք իրենց սպասելիքները եւ այլն տեղեկատվություն ենք ունենում, դա պետք է դրանից որոշում կայացվի։ Այսինքն պետք է voting արվի կամ այլ որոշումների կայացման մեթոդներ կիրառվի։ Առաջինը voting-ն է, որը որ 3, ինչպես տեսնում եք, տարբերակը anonymity, majority, plurality։ Anonymity-ն դա այն տարբերակն է, նաև երբեմն կոչվում է Delphi technique, երբ որ որոշումը կայացվում է առանց մյուսներին ցույց տալու մեկի կատարած ընտրությունը։ Majority-ն դա երբ որ 50-ից ավելի ձայներ հավաքած տարբերակն է, եւ plurality, երբեմն majority-ն ու plurality-ն իրարից խառնում են։ Տարբերությունն այն է, որ majority-ի ժամանակ երկու ալտերնատիվ է լինում եւ այդ ալտերնատիվներից մեկն ենք ընտրում 50% եւ ավել ձայներ հավաքածը։ Իսկ այն դեպքում, երբ որ այլ ալտերնատիվներ երկուսից ավել ունենք, այս դեպքում plurality-ն է եւ ամենաշատ խմբով ձայներ հավաքածը ընտրվում է որպես անցողիկ, այսպես ասած, պատասխան կամ թույլ եւ այլն։ Հաջորդը autocratic decision making-ն է, սա անկառավարելի կամ խմբի իրավիճակում է կամ շատ անդամներ ունեցող խմբի դեպքում, երբ որ միաձայն այդ մոդերատորը, facilitator-ը որոշում է կայացվում, եւ multi-criteria decision making, երբ որ մի շարք ալտերնատիվներ, կրիտերիաներ, ռիսկերն են հաշվի առնվում, պրոյեկտի complexity-ն, անորոշությունը, մի շարք ալտերնատիվներ են հաշվի առնում եւ որոշում են այդ criteria-ների միջոցով որոշում է կայացվում։ Կուզենայից ցույց տայի data representation technique-ից affinity diagram-ը, քանի որ հաջորդը data representation-ն է մեր tool տեխնիկներից, գոյություն ունի affinity diagram եւ mind mapping։ Affinity diagram-ին իրենց ներկայացնում է affinity թարգմանաբար անգլերենից նշանակում է սերունդ, այսինքն երբ որ դու պրոյեկտի ստացված սկոպի վերաբերյալ տեղեկատվությունը բաժանում ես որոշակի սերունդներին, ինչպես տեսնում եք category A, category B անվանական դրված change սերունդներին, բայց որոշակի կատեգորիաների ես բաժանում եւ այդտեղից վերցնում ես այն էլեմենտները, որոնք որ քեզ անհրաժեշտ են։ Այսինքն սա հիմնականում այս տեխնիկաները կիրառվում են այն ժամանակ, երբ որ ծավալը ինֆորմացիայի շատ մեծ է եւ մենք հանդիպել ենք գրքի մեջ, որ ասում է, որ եթե պրոյեկտի մասին խոսում է, պետք է միշտ պատկերացնես մեծ պրոյեկտ 100-ից ավելի թիմ ունեցող, շատ շահառուներ ունեցող եւ միլիոնավոր դոլարների մեջ ներառող պրոյեկտ եւ եթե մենք այդպիսի մեծ պրոյեկտի մասին խոսենք, պատկերացնենք մեր ուղեղում նմանատիպ պրոյեկտ, կհասկանանք, որ այս բոլոր տեխնիկաները օգնություն են, այսինքն մենք ինչպես ասում ենք, օրինակ category B-ից երկու էլեմենտ է ընտրվում եւ մեզ այդ ամբողջ բոլոր տեխնիկա էլեմենտները անհրաժեշտ չեն։ Սերունդների ենք բաժանում, վերցնում ենք այն, ինչ որ մեզ պետք է։ Mind mapping-ը իրենից ներկայացնում է էլի գիտելիքների հավաքագրում brainstorming-ի արդյունքում, որը որ մենք գծում ենք մի մեծ թղթի, ասենք, չգիտեմ, գրատախտակ ինչ-որ ձեռքի տակ կլինի վրա, map ենք ստեղծում, քարտեզ, որի կենտրոնում լինում է մեր պրոյեկտի scope-ը։ Այսինքն մենք հասկանում ենք դրան շրջապատող բոլոր brainstorming-ի արդյունքում ստեղծված այն այդեաները, գաղափարները, որոնք առաջացել են։ Հաջորդ tool տեխնիկը interpersonal and team skills, որոնցից առանձնացնում են facilitation skills-ը, որը իրենից ներկայացնում է workshop-երի միջոցով շահառուներից, project team member-ներից ձեռք բերել քաշել այն տեղեկատվությունը, որը որ մեզ պետք է workshop-երի ընթացքով բացահայտել շահառուների պահանջները եւ այն ներառել հետագա մեր scope-ի մեջ եւ ստանալ այնպիսի deliverable-ներ, որոնք որ կբավարարեն շահառուների կարիքները, joint application design
J-ը դա IT-ում է կիրառվում, QFD-ն, որը quality function deployment-ն է, եւ user story-ները, user story-ներին կուզենայի անդրադառնալ, դրանք stakeholder-ների, շահառուների կողմից գրված իրենց պատկերացումներ են, կարճ նկարագրությունն է տեքստային այն functionality-ների, ֆունկցիաների, characteristic-ների վերաբերյալ, որոնք որ իրենք սպասում են պրոյեկտի արդյունքում։ Անցանք առաջ context diagram-ը, սա էլ է tool, context diagram-ը իրենից ներկայացնում է ձեր էկրանին PMBOK ստանդարտից վերցված context diagram-ն է, երբ որ մենք տվյալ requirement-ը տեսնում ենք product-ի կամ scope-ը դիտարկում ենք բիզնեսի համակարգում, այսինքն տեսնում ենք scope-ը ինչպես է process-ում, այլ process-ների հետ աշխատանքում, ինչպես է իրեն դրսևորում, այսինքն քանի որ պրոյեկտները եւ ընդհանրապես պրոյեկտի scope-ը առանձնացված չէ, ինքը միայն այդպես մենակով չի գործում, ինչպես գիտենք, այլ բիզնես process-ներ կան, այլ խանգարող, չխանգարող, աջակցող հանգամանքներ կան եւ այդ կոնտեքստում, եթե մենք այն դիտարկում ենք, տեսնում ենք դրանց միջև կապը եւ ավելի լավ են կարողանում բացահայտել եւ ավելի բավարար արդյունք ենք ստանում։ Prototypes-ը իմ ամենասիրելի տեխնիկն է եւ այս օրինակում բերված է Canon-ի այդ ֆոտոկամերայի prototype-ը։ Prototype-ը ինչ է, երբ որ մենք առանձին մեր պրոյեկտի արդյունքը, այսպես օրինակ եթե դիտարկենք, որ մեր product-ը այս կամերան է լինելու, ֆոտոկամերան, եւ եթե այն ուզում ենք ավելի լավ պատկերացնել, օրինակ չափերը ձեռքի մեջ ինչպես կտեղավորվի, ճիշտ կլինի կառուցված, օգտակար կլինի, ինչպես մեր շահառուն այն կօգտագործի, prototype-ը ամենահարմար, բայց նաեւ համեմատաբար ավելի թանկ tool է, միջոց է, որի միջոցով մենք ստանում ենք վերջնական product-ի արդյունքի նույն չափերով, նույն ձևով, նույն functional ամեն ինչ ունեցող, բայց prototype, այսինքն դրա ձևը, ձևավորված, այսինքն ոչ վերջնական տեսքը, որը որ մենք ավելի հասկանալի, ավելի ամբողջական գիտելիք է տալիս, թե հարմար կլինի արդյոք այդ product-ը հետագայում օգտագործելու համար եւ բացահայտում ենք թերությունները։ Prototyping-ի տարբերակ է նաև storyboarding-ը, որն իրենից ներկայացնում է հերթականությամբ մի շարք նկարների կամ իլյուստրացիաների արագ ցուցադրում, որոնք շարունակում են մեկ մյուսի հետևից եւ պատկերացում են տալիս պրոյեկտի արդյունքի վերաբերյալ եւ կարողում եք feedback ստանալ, հասկանալ արդյոք ճիշտ է, լավ է, ինչն էր անհարմար, ինչն էր սխալ եւ այլն եւ այլն։ Ինչպես ասեցի, երկու կարևոր output ունի collect requirement process-ը, requirement documentation-ն է, որը ցույց է տալիս ինչպես են առանձին requirement-ները համապատասխանում բիզնեսի կարիքներին, ինչու են այս requirement-ները ընտրված, դա է հիմնական գաղափարը, եւ դրանք կարևոր իմաստային է requirement documentation-ի, որ մինչեւ դրանց վերջնական հաստատումը դրանք պետք է լինեն գնահատելի, շոշափելի, չափելի եւ ընդունելի վերջնական շահառուների կողմից։ Requirement traceability matrix-ն է ձեր էկրանին, ինչպես դուք տեսնում եք, requirement-ը այս կամ այս stakeholder-ի գրանցվում է այս մատրիցայում եւ դրանք կապում են կազմակերպության պրոյեկտի ներողություն, բիզնես լիդերի, նպատակների, վերջնական արդյունքների, VBS-ի deliverable-ների, պրոդուկտի դիզայնի, տեստավորման եւ այլնի հետ, այսինքն թե requirement traceability matrix-ի միջոցով մենք կարողանում ենք հասկանալ, թե տվյալ requirement-ը, տվյալ պահանջը stakeholder-ի կողմից ներկայացված ինչպես է գտնում մեր պրոյեկտի արդյունքի նպատակներին, ինչ արդյունք կամ նպատակ է բավարարում։ Եվ պատկերացրեք, որ requirement traceability matrix-ը լրացնելիս շատ հաճախ requirement-ներ դուրս են գալիս ցանկից եւ անիմաստ են համարվում, որովհետեւ դրանք պրոյեկտի կարիքներին չեն բավարարում եւ ինքները շահառուները նույնպես գալիս են այդ եզրակացության, որ դա անհրաժեշտ չէ։ Հաջորդ process-ը դա define scope process-ն է, որը որ մեզ շատ հաճախ խառնում են, որ
scope baseline-ն է արդյունք տալիս, բայց դեռ ոչ, project scope statement-ն է output, այստեղ հիմնական։ Եվ սա շատ կարևոր process է, որի ընթացքում ստանում ենք project-ի կամ product-ի մանրամասն նկարագիր, այսինքն արդեն scope-ը մանրամասնեցված, նկարագրված մենք ունենում ենք սա արդյունքում։ Ելնելով այն հանգամանքից, որ collect requirement process-ի արդյունքում բոլոր requirement-ները փաստաթղթավորվում են և դրանք ներառվում են scope-ի մեջ, define scope process-ում արդեն նախորդ process-ից հետո սահուն որոշում ենք արդեն scope-ը, ձևավորում է վերջնական scope-ը և ստանում ենք project scope statement-ը, որը պրոյեկտի scope-ի հիմնական նկարագիրն է։ Ինչպիսին պետք է լինի պրոյեկտը, պրոյեկտի արդյունքը ինչպիսին պետք է լինի, product-ը ինչպիսին պետք է լինի, այդ նկարագիրը project scope statement-ում է։ Define scope process-ը կարող է անընդհատ կրկնվող լինել iterative life cycle-ներում, այսինքն սա ավելի շատ մոտ է agile-ին։ Այս պարագայում սկզբում որոշվում է ընդհանուր high level scope-ը պրոյեկտի, որը որ ամեն iteration-ից, իտերացիան դա կրկնվող իտերացիաներն են, որոնցից առաջ պրոյեկտի scope-ը նորից որոշվում է, փոփոխություն է արվում կամ ամբողջությամբ փոխվում է, եթե կարիք է լինի։ Իսկ տրադիցիոնում ի հակադրություն սրա, scope-ը, ինչպես են նախորդ սլայդներից մեկում նշեցի, սկզբում է որոշվում և գրեթե փոփոխության ենթարկվում, այսինքն փոփոխությունների չի ենթարկվում, իսկ այն մեծ փոփոխությունները scope-ի ընթացքում, արդեն scope baseline-ին, կատարվում են integrated change control process-ի ընթացքում ֆորմալ հաստատվող change-երի միջոցով։ Դե input-ները project charter-ը, project management plan-ը, project document-ները, դրանք ստանդարտ input-ներն են։ Enterprise environmental factors and organizational process asset-ները, դրանք, ինչպես նախկինում նշեցի, բացված կազմակերպական կառուցվածքն է, ինֆրաստրուկտուրաները եւ այլն, իսկ policy-ներն ու պրոցեդուրաները գալիս են organizational process asset-ներից։ Project scope statement-ի նկարագիրն եք ընդհանուր դուք ձեր էկրանից տեսնում, որը որ հիմնական output-ն է այս define scope process-ի, իրենից իր մեջ պարունակում է deliverable-ները, այսինքն այն արդյունքը, որ մենք պրոյեկտի արդյունքում պետք է ստանանք, deliverable-ների մանրամասն նկարագիրը։ Եթե մենք ուզենանք արդյունքում կամ execution-ի ընթացքում հասկանանք մենք արդյոք ճիշտ ստացել ենք արդյունքը պրոյեկտի թե ոչ, մենք պետք է հետ գանք project scope statement-ում տեսնենք project scope statement-ում ինչպես է նկարագրված deliverable-ը, արդյունքը։ Եթե համապատասխան է արդյունքին, որը որ նկարագրված է փաստաթղթում, ուրեմն ապա այո, մենք պրոյեկտը ճիշտ ենք արել եւ փոփոխությունների, change-երի կարիք չկա։ Հաջորդը project exclusion, այսինքն այն ինչ որ չպետք է ներառված լինի պրոյեկտի աշխատանքների մեջ, այն ինչ որ չպետք է արվի, և acceptance criteria այն պայմաններով, այն նախապայմանները, որոնք որ պետք է հաշվի առնվեն այդ deliverable-ները ընդունելիս։ Ինչ ենք հիմք ընդունել, ինչի հիմնարկ ենք հաստատելու, որ այո, արդյունքը համապատասխանում է project scope statement-ում նկարագրված deliverable-ների։ Երբեմն քննական հարցերի մեջ շփոթեցուցիչ հարցեր են լինում project charter-ում ներառված կոմպոնենտների վերաբերյալ, project scope statement-ում ներառված կոմպոնենտների վերաբերյալ, կարճ խոսեմ, project scope statement-ը ներառում է հիմնականում այս 4 տարերը, իսկ project charter-ը, եթե այս տարերին անդրադառնա և նկարագիր ունենա, ապա ուղղակի հպանցիկ high level description է ունենալու, որովհետև charter-ի ձևավորման փուլում դեռևս այնքան տեղեկատվություն առկա չի, որպեսզի այսքան detailed մանրամասն deliverable-ների մասին մենք տեղեկատվություն ունենանք ու նկարագիր ունենանք։ Հաջորդ process-ը շատ կարևոր create VBS-ն է, որը որ շատ է օգնում պրոյեկտների ընթացքում հասկանալու ու ստանալու համար այն գործը, որը որ պետք է արվի ամբողջությամբ։ Այստեղ ասում են 100% rule, այսինքն VBS-ը իրենից ներկայացնում է այն ամբողջ գործը 100%-ով, որը որ պրոյեկտի ընթացքում պետք է իրականացվի։ Եթե VBS-ում work package-ում գործը նկարագրված չի,
եթե VBS-ի work package-ում այդ deliverable output-ը չկա նկարագրված, ապա այն անելիք չունի մեր պրոյեկտի ընթացքում։ Այն ինչ պետք է իրականացվի, պետք է ստանանք։ Հիմնական output-ը scope baseline-ն է, որը որ իրենից իր մեջ պարունակում է VBS dictionary and project scope statement-ը։ Հիմա փորձենք input-ներից խոսել, input-ները project management plan-ն է, հատկապես scope management plan-ը, դե իհարկե դրան համապատասխան պետք է իրականացվի, եւ կուզենայի նաեւ tool տեխնիկների decomposition-ի մասին առանձին խոսել։ Decomposition-ը դա իրենից ներկայացնում է ամբողջ scope-ը, պրոյեկտի scope-ը, գործը բաժանել ավելի փոքր, հեշտ կառավարելի մասերի։ Այն կետից հետո, երբ որ work package-ը հնարավոր չէ բաժանել էլի փոքր կառավարելի, գնահատելի մասերի, էլ decomposition չի արվում։ Դա է վերջին կետը։ Իսկ ինչպես կարող ենք հասկանալ, հնարավոր չէ բաժանել, թե ոչ, պետք է այդ ամենաստորին մակարդակը work package-ը կարողանա արժեք ունենալ, cost սահմանենք, տևողություն սահմանենք եւ այն հնարավոր լինի կառավարել։ Երբ նման արդյունքի ենք հասնում, դրանից հետո էլ decompose անելու կարիք չկա։ Decomposition-ի արդյունքում ստանում ենք VBS-ը, ինչի համար է այն պետք, ինչ գործողություններ է decomposition-ը իրենից ենթադրում։ Բացահայտում ենք work package-ները, այսինքն այն արդյունքները, որ work package-ում պետք է ստանանք։ Շատ կարևոր է նշել, որ VBS-ի work package-ը գործողություն իրենից չի ենթադրում, ենթադրում է գործողության արդյունքում ստեղծված արդյունքը, deliverable-ը։ Մենք deliverable-ն ենք գրում VBS-ում։ Այնուհետև, որ բացահայտվում են արդյունքները, կառուցում ենք VBS-ը։ Ամենավերևում գտնվում է ավելի մեծ կոմպոնենտը, որը որ բաժանում ենք ավելի փոքր մասերի, մինչև դրանք էլ հնարավոր չլինի բաժանել։ Եվ կոդավորում ենք VBS-ը control account-ների միջոցով, որոնց հետագայում ավելի հեշտ reference-ներ տալու, կառավարելու համար են կիրառվում։ Scope baseline-ը output ինչ է իրենից ներկայացնում, ասեցի project scope statement-ը, ինչպես նախկինում նշեցի, դրա մասին խոսեցինք, VBS-ը, այդ hierarchical կառուցվածքը, հիերարխիկ կառուցվածքը պրոյեկտի scope-ի եւ work package-ները, planning package-ները։ Ու ամենակարևոր կոմպոնենտը VBS dictionary-ն, որի մասին փոքր ավելի երկար կուզենամ խոսեմ, այն փաստաթուղթ է, որը մանրամասն տեղեկատվություն է տալիս deliverable-ների մասին։ Ինֆորմացիա է տալիս դրա VBS-ում գտնվող ցանկացած յուրաքանչյուր կոմպոնենտի մասին։ Օրինակ, հաշվի կոդը, աշխատանքի նկարագիրը, տվյալ work package-ին վերաբերող ենթադրություններն ու սահմանափակումը, պատասխանատվություն, բայց ոչ թե կատարողի, այլ եթե կա այդպիսին պատասխանատու կազմակերպություն, պահանջվող ռեսուրսները, որակի նկատմամբ պահանջները եւ մի շարք այլ տեխնիկական նկարագիրներ։ Այսինքն, եթե մենք ուզում ենք տեղեկատվություն ստանալ work package-ում գտնվող deliverable-ի մասին, մենք պետք է անդրադառնանք VBS dictionary-ին։ Փոքր առաջ գնացի, decomposition-ի մասին խոսեցի, բայց սահմանումը հետևյալն է. Decomposition is a technique used for dividing and subdividing the project scope and project deliverables into smaller, more manageable parts, ավելի փոքր եւ հեշտ կառավարելի մասերի։ Ահա, սա VBS-ի տարբերակ է, իհարկե VBS-ը կառուցելու շատ պրոցեսը շատ հետաքրքիր է եւ թիմային աշխատանք է այն, դասընթացների ընթացքում մի քանի кейսերով կառուցվում են BDG դասընթացների, project management-ի եւ արդյունքում իհարկե բացերը թերությունները հասկանում ենք եւ կառուցելու արդյունքում ավելի լավ ենք հասկանում VBS-ի դերը պրոյեկտում։ 100% rule-ի մասին խոսեցինք, խոսեցինք scope baseline-ի նեղություն մասին, նրա կոմպոնենտների մասին եւ կարելի է նաեւ անդրադառնալ scope creep-ին, որը իրենից ներկայացնում է scope-ի անկառավարելի լայնացումը, մեծացումը, այսինքն այն մասը, որը որ պետք չի իրականացնել, բայց իրականացվում է։ Դա կոչվում է scope
scope creep, uncontrolled expansion to the scope. Ինչից պետք է խուսափել։ Validate scope-ը արդեն անցանք scope management-ի controlling process-ներին։ Validate scope-ը իրենից ներկայացնում է deliverable-ի արդյունքի, պրոյեկտի արդյունքի կամ deliverable-ի ֆորմալ կերպով հաստատման process-ը։ Եվ եթե դուք տեսնում եք, մենք output որպես տանում ենք accepted deliverables, այսինքն մենք այստեղ արդեն վերջնական ստանում ենք հաստատված արդյունքը, որը որ պետք է ներկայացվի մեր շահառուներին, մեր հաճախորդին։ Շատ հաճախ առնում են verified deliverable control quality process-ից։ Ես կուզենայի առանձնացնել validate scope ու control quality process-ների տարբերությունները։ Control quality-ին process-ին է վերաբերում, այսինքն թե որքանով ենք մենք ճիշտ իրականացնում ենք process-ը, որի արդյունքում ստանալու ենք deliverable-ը, որքանով է այն համապատասխանում մեր նախկինում հաստատված սահմանափակումներին, կրիտերիաներին։ Իսկ validate scope-ը դա արդեն հաստատում է մեր պրոյեկտի վերջնական արդյունքը deliverable-ը։ Inspection, decision making and voting դրանք են tool ու տեխնիկներն են, որոնք որ իրականացվում են validate scope process-ում։ Inspection-ը իրենից ներկայացնում է գնահատել, հաստատել ու հասկանալ, թե արդյոք deliverable-ները համապատասխանում են մեր կողմից, մեր շահառուների կողմից նախորդ սահմանված սահմանափակումներին, պահանջներին, եւ decision making-ը, ինչին մենք նախորդ սլայդերում անդրադարձանք, դրանք brainstorming-ի, focus group-ների միջոցով քննարկումներ են, որոնց արդյունքում նաև կատարվում է voting եւ որոշվում է արդյունքը։ Ինչ է accepted deliverable-ը? Accepted deliverable-ը, եթե նկարագրենք, դա այն վերջնական արդյունքն է, որը որ մենք պետք է ներկայացնենք մեր հաճախորդին։ Արդեն երբ որ հաստատվել է validate scope process-ը անցել է եւ բոլոր կրիտերիաներին համապատասխանել է եւ արդեն արդյունքը մեր deliverable-ը պատրաստ է եւ մենք արդեն կարող ենք ներկայացնել այն մեր սպոնսորին կամ պրոյեկտի շահառուին։ Control scope-ը, երբեմն նաև ասեմ, որ control scope-ը նույնպես խառնում են validate scope process-ին։ Control scope-ը իրենից ներկայացնում է monitoring կատարել, ստուգել, անդադ track անել, թե արդյոք մեր process-ը համապատասխանում է մեր պրոյեկտի scope management plan-ին, project management plan-ին, որը որ մենք նախորդ հաստատել ենք։ Անհրաժեշտ է արդյոք փոփոխություն կատարել change-երի միջոցով, թե ոչ։ Սա վերահսկման process է, թե արդյոք մեր scope management plan-ին համապատասխանող գործընթաց է իրականացվում արդյունքներ ստանալու համար, թե ոչ։ Իսկ validate-ը արդեն վերաբերվում է արդյունքին, վերջնական deliverable-ին, որ մենք արդեն պետք է ներկայացնենք մեր հաճախորդին։ Ուզենամ output-ների մասին խոսեմ, մենք արդեն այստեղ այս այն փուլն է, որ work performance information ենք ստանում, որոշակի տեղեկատվություն ենք ստանում, նախկինում ձեռք բերված work performance data-ի հիման վրա, ինչպես գիտեք, ինֆորմացիան դա data-ի մշակված տարբերակն է, եւ control-ի ժամանակ արդեն մենք որոշակի ինֆորմացիա ենք ունենում։ Շեղումները կարողանում ենք բացահայտել, թե արդյոք ինքը ինչպես է տարբերվում մեր նախորդ սահմանված պլանից եւ կա արդյոք շեղումներ, այսինքն տեղեկատվություն ենք ստանում։ Change request-ներ ենք ստանում, ինչը հատուկ է բոլոր controlling process-ներին եւ մյուս update-ները, որոնք որ անընդհատ կան եւ ըստ անհրաժեշտության արդեն update-ներ են արվում մեր նախորդ սահմանված պլաններին։ Այսպես կարող եմ նշել, որ այսօրվա մեր վեբինարը ավարտվեց, քանի որ սա առաջին փորձն էր մեր կողմից, այս project management-ի ոլորտում, ներողություն եմ խնդրում, եթե որևէ տեսակի թերություններ եղան, կփորձենք հաջորդ վեբինարների ընթացքում շտկել, ձեր մեկնաբանությունները կթողեք
լավ կլինի, սպասենք, ուրախ կլինենք դրանք կարդալ, ինչ դուր եկավ, ինչ դուր չեկավ, ինչի մասին կուզենայիք ավելի մանրամասն խոսել հետագա վեբինարների ընթացքում, կարծում եմ շարունակական կլինի։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ միացան, ցտեսություն։